մեղադրանք է առաջադրվել, մեղադրանքը փորձեցինք հասկանալ ինչի վերաբերյալ է եւ ինչ որ նախորդ մեղադրանքի նման, նախորդի նկատի ունեմ ընտրությունների նախօրեին, որ կար, ընտրություններից հետո որ կար, այսինքն, հա, որպես նախագահ կառավարության որոշակի որոշումներ վավերացնելու հետ կապված է, ավել դետալներ այս պահին չեմ կարող ասել, բայց ինքնին արձանագրել ենք մեղադրանքի ոչ թե հիմնավոր կամ ոչ հիմնավոր լինելը, այլ այն ինչ որ նկարագրված է առաջինը հանցագործություն չի, պարոն Քոչարյանի հետ որևէ առնչություն նկարագրված չի, ու հիմա համապատասխանաբար մենք սա գնահատում ենք երեկ հնչեցված գործընթացներում, երեկը երեկով չի ավարտվում, էլի դրան նախորդող, դրան ամբողջ գործընթացի շրջանակներում չեմ ուզում կապեմ բացառապես տենց երեկ խոսացին ու մի օրում գնացին այս ամբողջը պլանավորեցին, ըստ էության թե Կներեք, վարչապետը որ վարույթ կա, դե հիմա դետալները ինչ ա եղել, ոնց ա եղել, դետալները ոնց ա եղել, ինչ ա եղել, ով ինչի ա արել, մեկ վայրկյան, որ հասկանանք, Այս ավարտեմ, էլի։ Հետո թե գործընթաց կար եւ Ինչը։ Նորից, ախր խնդիրը հետեւյալն է, ավելի հավանական, եթե տենց հավանականությունների դաշտ եք ուզում, ենթադրում եմ տեղյակ ա եղել, հայտարարել է իբր թե տեն դրանից հետո գործընթաց։ Կարող է ուղիղ առնչություն չուներ, կարող է առնչություն ուներ, ամեն դեպքում հետեւյալն է, այս պահին ունենք ինչ-որ մեղադրանք, փաստաթուղթ ֆորմալ, որի հետ կապված բովանդակային խնդիրներ ենք տեսնում բազմաթիվ, այդ թվում նաև նկարագրվածի հանցագործություն լինել կամ չլինելու հետ կապված։ Հիմա մնացած բաները արդեն հետագա փուլերում։ Ես Միջնորդություն կա։ Ու ենթադրվում է, որ պետք է լինի, որովհետև ձերբակալվել է դատարան ներկայացնելու համար ռեժիմով, համապատասխանաբար այս պահին ավել, իրականում չունեմ ավել ինֆորմացիա, մոտ ժամանակ համապատասխանաբար արդեն ավելի դետալացված կներկայացնենք, մենք բոլոր գործերով ոչ մի բան չենք թաքցնում, ոչ մի բան ինչ որ գաղտնի չի արվում, այսինքն ըստ անհրաժեշտության ուղղակի չեմ ուզում հիմա ինչ որ բաների մասին խոսեմ, ավարտեմ միտքս, չեմ ուզում ինչ որ բաների մասին խոսել, որի թուղթը չունեմ, հիմնավորումը չունեմ, ենթադրությունների մակարդակով է, ես ներողություն եմ խնդրում, ուղղակի քանի որ հիմա մեծածավալ քննչական եւ այլ գործողություններ են գնում, ես համապատասխանաբար հիմա պետք է գնամ, բայց օրվա վերջում կամ ամենաուշը վաղվա ընթացքում կարծում եմ բրիֆինգ կկազմակերպենք, նախապես կտեղեկացնենք շտապ օգնության հետ կապված, քանի որ խոսքը գնում է անձի առողջական եւ անձնական գաղտնիքի մասին, չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ։ Կներեք, շնորհակալություն։ Կարգավիճակ, պարոն Օրբելյան, մենք առավոտ Արեգ ջան, Արեգ ջան, համոզված եք, չէ, որ ես հիմա աշխատում եմ որպես տեխնիկան վերցրի մոտիկ, հա։ Արեգ ջան, Արեգ ջան, համոզված եք, չէ, ես որ այստեղ հիմա գտնվում եմ որպես ոչ թե մամուլի պատասխանատու, որպես պարզաբանող, այլ որպես փաստաբան։ Եվ որպես փաստաբան իմ պարտականությունների ծավալը դեռ չի ավարտվել, գործողություններ կան անելու, դրա համար ես ներողություն եմ խնդրում։ Հիմա առաջնահերթ իմ պարտականությունները կատարեմ, ձեր աշխատանքը շատ հարգում, ընդունում եմ եւ շատ կարեւորում եմ, դրա հետ կապված հավելյալ կպարզաբանեմ։ Չունեմ ինֆորմացիա, ես դե ուրեմն գիտեք, ես Արեգ ջան, մինչեւ հիմա գիտեք, չէ, որ քննչական գործողությունները խմբային չեն կատարվում, անհատապես են կատարվում ամեն անձի մասով։ Ես ներգրավված եմ պարոն Ռոբերտ Քոչարյանի որպես պաշտպան եւ համապատասխանաբար ես այդ մասով պարզաբանեցի։ Ավելի ուշ, երբ որ ավելի պարզ կլինի, կհասկանանք դետալները, համապատասխանաբար։